Գանք Գենշտաբին, հա, ինչ է տեղում, դուք առիթ ունեցել եք խոսելու, ձեզ համար զարմանալի էր այդ առաջին հայտարարությունը, 40 հրամանատարներ, Գենշտաբի պետի Օնի Գասպարյանի հետ միասին նման կարգի հայտարարություն արեցին, եւ ձեր կարծիքը կարող եք պատասխանել, կարող եք ոչ, նման հայտարարությունից հետո իրավունք ունեն նույն հրամ կազմը կամ շտաբի պետը երկրորդ քայլը չանելու, որտեղ առաջին այդ հայտարարության մեջ ենթատեքստը մոտավորապես հետեւյալն է, որ այս մարդը կամ դավաճանն է, կամ իր տեղում չի եւ մեծ հաշվով պարտությունը նաեւ դրա հետեւանքով է։ Չպետք է արդյոք երկրորդ քայլը անել։ Ինձ համար անհասկանալի է։ Եվ անակնկալ է ձեր համար, դա անակնկալ է։ Այն որ սահմանադրությունով սահմանափակում է զինվորականների քաղաքականության զբաղվելը եւ բանակը քաղաքական արձանը պիտի պահպանի չեզոքություն, դա վերաբերում է նաեւ բանակի հրամանատարին, ասենք երկրի վարչապետին, եւ երկրի վարչապետը չպետք է քաղաքական նկարտումների սերնդով պաշտոնյաներից ազատել պաշտոնից։ Մի քիչ պիտի հետ վերադառնանք, տեսնենք ինչից է սկսվել։ Այս բոլոր խնդիրները առաջացել է, իհարկե խնդիրներ եղել է, եղել է, բանակը զոս ատամները կրծելով այդ բոլորը կատարել է եւ որևէ հայտարարություն չի արել, բայց հայտարարությունը նախորդել է գլխավոր շտաբի առաջին տեղակալին ազատում։ Մի հարց եմ տալիս։ Գլխավոր շտաբի առաջին տեղակալ ինչի համար են ազատում։ Հանցագործություն է կատարել։ Այո, պետք է, ահա։ Արևիկը դավաճան։ Պարտականությունների թերևակ կատարել, որտեղ զինվորականների զինվորական ծառայության մասի կառնագիրքը սահմանում է ի՞նչ պատճառների համաձայն դու կարաս պաշտոնից ազատես։ Դրան գումարվում է նաև կարգապահական, ասենք եթե մարդը իր պարտականությունների թերևակ կատարի, նաև կարգապահական կառնագիրն է լրացում։ Հիմա այդ բոլոր կետերով եթե գնում ենք, դրան վազգենիցը որևէ խախտում չի կատարվում, որը հիմք չկա իրեն ազատելու պաշտոնից։ Ընդհակառակը պիտի ներողություն խնդրեին իրեն, որտեղ իր հայտարարությունը, երկրորդ հայտարարությունը Նիկոլի չէ, հանավերաբերում է դրան վազգենիցի գլխավոր շտաբետը, ոչ պետի հայտարարությունը։ Գլխավոր շտաբի հայտարարությունը ասել է, որ ինքը ծիծաղել, ասիկս մեր երկրում արգելված է ծիծաղել։ Չէ, մարդ, չգիտեմ, անեկդոտա պատմում, կամ անհետացությունը դուրս տալիս, դրա վրա է իրավունք չունի ծիծաղել։ Մարդը ծիծաղել է դեղին, եւ երկրորդը մարդ գլխավոր հրամանատարը այն չէ, որ նշանակվել է պաշտոնի կամ հրամանատար, նա պիտի ենթակայներ հասկանա։ Իրան վազգերը շատ պիսունակություն ատնում, այդպեսի մարդը ինքսի ծավում։ Այդպես ուրախ մարդ է, ուրախ մարդ է, կարող է մի հայտարարության վրա ծիծաղ։ Հիմա իրան վազգերը ազատումը քաղաքական, երբ որ բանակը չպիտի զբաղվի քաղաքականությամբ, ապա քաղաքականությունը չպիտի բերես, չպիտի բերես բանակ։ Երբ որ դու քաղաքականությունը բերում ես բանակ, բանակը պարտադրված է ներող քաղաքականությունը զբաղվել։ Հաջորդ հարցը։ Օնիկ Վիկտորիչի ազատում։ Հիմքերը ո՞րն է։ Սահմանադրությունը սահմանում է, կամ զինվորական ծառայության մասի օրենքը սահմանում է, որ վարչապետը, ով իրավունք ունի նշանակի պաշտոնի, նա իր իրավունքը ազատել։ Շատ իրավաբաններ ասում են ազատելու իրավունք չունի։ Ոչ, այդպես չի։ Վարչապետի իրավունքը ազատ է։ Հարցը առաջանում, հիմքերը ի՞նչն ազատ։ Եթե Օնիկ Վիկտորիչը հանցագործը, քրական գործ արածած է, եթե Օնիկ Վիկտորիչը վատ աշխատում, ապա ապացուցեցեք։ Եթե Օնիկ Վիկտորիչը արած է քաղաքական հայտարարություն է, ապա քրական գործ արածեք դրա վերաբերյալ։ Այս բոլորը չեք կատարում եւ իրեն հանում եք պաշտոնից։ Ավելին ասեմ, կարգապահական Օնիկ Վիկտորիչին նաև կարող անել կարգապահական կառնագրքի պահանջների համաձայն։ Եվ որպեսզի Օնիկ Վիկտորիչին հանե որպես կարգապահական դուրս պաշտոնից, դի ծառայական քննություն ասկացվի։ Չի ասկացվել ծառայական քննություն։ Պետք է մարդուն ասես, որ դու ինչի համար ես մեղավոր։ Ես գիտեմ, որ Օնիկ Գասպարյանը չգիտի ինքին ինչի համար է մեղավոր, ինչի համար է անել։ Այդ ծառայական քննությունը չկա։
Զարական քննությունը իհարկե քաղաքական քաղաքական համագիրքը քուլ է տալիս որպես քաղաքական դուժ պաշտոնից ազատել, բայց դրան որպես կանոն նախորդող մի քանի դուժ է։ Իսկ Օնի Գասպարյանը մի 4-3 ամիս առաջ գեներալ գնդապետի զինվորական կոչում ստացել այս բանը։ Այսինքն իր պարտականությունները փայլուն է կատարել ըստ իր։ Իսկ չի կարա կոչում ստանալ, եթե ոդեպետ ունենա քաղաքական դուժ։ Իմի ինչ վերաբերում է Օնի Գասպարյանի այս հայտարարությանը եւ այս ստացված իրավիճակի, ցավոք ածոր իրավաբանները տարբեր թևերի են բաժանվել, օրինական է, ոչ օրինական է, բայց դատարանի որոշում կա, բան դիմելով։ Գիտեմ, հաշվի չեն առնում մեկ հանգամանք, որ զինվորականների առաջնորդումը ներքին ծառայության կանոնագրքում, հիմնական իրեցօրեքը ներքին ծառայության կանոնագրքը, եւ ներքին ծառայության կանոնագրքի գլուխ առաջինը կարծեմ հենց առաջին հոդվածներից մեկն է։ Ասպեսի գետ կամ ասված, որ եթե որևէ հարաբերություններով զինվորական օրենքները հակասում են, ապա ներքին ծառայության կանոնագիրքը երեկա է մնացած օրենքների հանդեպ, ինքը օրենքը։ Եվ այստեղ ղեկավարման սկզբունքները, միազնա ղեկավարման սկզբունքը չպետք է խաթարվի, կատարանը իրավունք չունի։ Պատերազմական ժամանակաշրջանը ինքը խավոր հրամանատարի որոշումը քննարկման առարկա դարձավ, այսինքն ինքը իր կատարման պարտադիր է իր կատարման։ Այստեղ հարցը առաջանում, բա ինչպես զինծառայողը կարող է բողոքարկել։ Զինվորական ծառայությունը դրանով է սահմանափակված, որ զինվորականը հրամանը կատարում է նոր բողոքարկում, այն ինչ որ պիտի կատարվի, եթե իրեն հանդեպ մտնում է, որ անարդարություն է կիրառում։ Ասաստեղ եւս զինվորական ծառայությունը տարբերում է մնացած ծառայություններից, քաղաքացիականներից։ Ինքը առանձնատուկ ծառայություն է, նաեւ ներքին ծառայության կանոնագրքի առաջին հոդվածում ինքը առանձնատուկ ծառայություն, դրանով է որոշում իրենց հարաբերությունները։ Եթե այսօր վաղը կգտնեն, որ բողոքարկեն, որ Օնի Գասպարյանի հանդեպ օրենքը կիրառել են անօրինական, ինքը հետադարձ ուժ չունի, որը մենք չի կարել են գրեկանատ պաշտոն։ Օրենքը պանջում է հետևյալը, այն անձը, որը կիրառել է անօրեն հրաման, նա կարա ենթարկվի պատասխանատվության։ Սա է պանջում օրենք։ Եվ որպեսի իմ այսքան բացատրությունս ինչի է համարը, որպեսի այս խնդրահարուցած առանց լուծում ստանա և ամեն մեկը չփորձի։ Մարդիկ վերցնում են միակ, քանի որ զինվորական ցավոք մեր պետության մեջ մենք մի հոգի ունենք, որ կարծեմ իմանալ ժամանակ մի հոգի ունենք, զինվորական իրավաբանական կրթություն։ Կարամանները չէ, այդպեսի մասնակետ մի հոգի ունենք, որոշած այսօր քննչական կոմիտեի նախագահ, շատ լավ մասնակետ է, կարան իրենց հարցնենք, այդ հարցերը շատ լավ գիտի, ինքը բոլորին օգնի։ Եթե մարդիկ ընդունում են քաղաքացական ռազմգրքով են առաջնորդում, տարբերվում են զինվորական ծառայությունը եւ զինծառայողի ծառայությունը առանձնահատուկ ծառայություն, դրանով տարբերվում եւ պիտի առնչեն համադրեն սա եւ ասում, որ ինքի ներքին ծառայության կանոնագիրքը հենց առաջին հոդված ասում է, եթե որևէ օրենքների հետ հակասում է բացառության սահմանադրությանը, ապա գերակա է ներքին ծառայության կանոնագիրքը։ Ինչո՞ւ կարող են առաջնորդել այս բանին եւ դրանով շատ լավ հանգուցալուծում, այսինքն այդպես է գտնում, բայց հիմա չգիտեմ ձեզ հայտնի ինչ է կատարվում գերշտաբում։ Մեկը ինքնահռչակ է, մյուսին վարչապետ է տարավ, Օնի Գասպարյանը դատարանով շարունակում է մնալ, վստահ եմ, որ ինչ-որ ինֆորմացիայի տերապետում եք, ինչ է կատարում եւ ընդհանրապես հիմա ուզում եմ հասկանալ ինչ վիճակ է, ով է հրաման արձակում, ում են լսում, ինչպես է այդ կարգավորումը ներսում։ Ես իմ տեսակետս արտահայտվել եմ նորանշանակ գլխավոր շտաբի վերաբերյալի ծառայ։ Իհարկե, ծառայա ցանկալի տեխնացություն, որ պետք է նշանակվի գլխավոր շտաբի պաշտոնը, բայց այսօր քրեական գործ են կան, չէ՞, Արտակ Դավթյանի հետ։ Այսօր ինքն է գլխավոր շտաբի դե եւ ինքերը հազորության համանալով իրավունքն է հրամաններ արձակ։ Հասկան, ինչ վերաբերում է քրեական գործին, ես չգիտեմ քրեական գործ կա որպես մեղադրյալ ներգրավել, թե չէ,
բաց ան հայտարարությունները ես որալել եմ դերևս նոյեմբեր ամսին դրա վերաբերյալ հարցակումները եւ իմ անջատած բաց թողումների մի մասը ես վերաբերում եմ իրեն իրեն կայացրած որոշումներին իրեն Եվ միջև պատերազմը, չէ՞, պատերազմը։ Եվ իրան վարած քաղաքացի, եւ իմ մտահոգությունս հենց դա է, որ ես մի անգամ ես ասացի, որ իստում է թե արտակդացյանը նշանակել են 44-րդ պատերազմը ապացուցել, որ բանակը դեռևս ամբողջությամբ քանդված չէ, 7 օր չի պարտվել, այլ 44 օր մարտնցվել, այն նշանակել է, որ բիզի ամբողջությամբ քանդված Այստեղ նաև էսպիսի հայտարարություն եղա, որ իր պատճառով է Նախիջևանում 10,000 կիլոմետր քառակուսի կորցրել, կա այդպիսի բան, թե չկա։ Իմ մտածած դա քրեական գործում կա, հարցակում եմ ինքը այդ հարցով, արդյունքների մասին։ Այո, ներերում ավելի, որ արդյունքների մասին դեռ ես տեղի չի։ Բանակի կորուստը ինչպիսի կորուստներ են ունեցել, շատերը դա գնահատում են զին տեխնիկա 2 միլիարդից 3 միլիարդ, իսկապես այդպիսի մեծ կորուստի մասին դա ոչինչ չի։ Այն ինչ որ գործել է բանակը, բանակը գործել է հաղթելու ունակություն։ Դա այսպես գործ։ Այսօր մենք չունենք այն բանակը, որը 97 թվականի հաղթանակներ կերտածն է եւ դրա շարունակող։ Եվ ցավոք մենք ունենք այսօր պարտված բանակ եւ դեր երկար ժամանակ մենք պետք է կարողանանք այդ պարտ բաց հոգեվիճակից դուրս գալ։ Ամենից մեծ դժվարությունը դա է։ Այն ինչ որ դիտական կորուստները դա վերականգնելի է։ Բոլորը վերականգնելի է։ Անգամատերի կորուստան մեր երիտասարդները այսօր ունենք օֆիցիալ տվյալներ, ինչքան կորուստներ ունենք եւ զոհված եւ վերավորված, որ անհասկանալի է, քողարկում են գախտության մեջ, գախտության տակ բան ունենալի որոշում են։ Մենք մեր կորուստը դա մենք սերունդ ենք կորցրել։ Մի մասը որպես անվերադարձ կորուստ, դա մեր նահատակված ընկերներն են, ձինակից ընկերները, մի մասը որպես հաշմանդամ, մի մասը որպես պատերազմով անցած հոգեբանական խնդիրներ ունեցող, ընդ որում հաղթելու ժամանակ ուրիշ հոգեբանություն է ձեռք բերում, պարտվելու ժամանակ ուրիշ հոգեբանություն է ձեռք բերում։ Բախկոտի պատերազմի ժամանակ քեզ լավ ցուցաբերած եւ նա եւս մեր մեկ ուրիշ խնդրի առաջել է կայացնել այդ մարդիկ շատերը Հայաստանում այստեղ չեն գտնել ու պարտադրված են դնել արտագաղթել այս է մեր ուստի անիշ որ խփել են քանի տանկ է խփել քանի հաղորդային միջոցներ է խփել դա բոլորը վերականգնող կորուստը մարդկանց կորուստն է որ անվերադարձ է Ռուստրանը, որ մենք փորձել ենք մի բանակ, որ եղել է հաղթողի հոգեբանության, այսօր նա պարտվել է հոգեբանության։ Այսօր ասում ենք, մենք պետք է աշխատենք, որպեսզի հարագ վերադառնանք։